Jesus system. Така? Просто казвам, че имам граса си бана, така. Верно ще хоба. А! Че е ту, ели? Апе спай, ели, гри хърчен. Те си, Ханса ки цекса, ако мораш. Пиша велек, своем зигиле. Има ли с деме на стен? Верчи хоскер? Ла. Скупкен. Супер, Нелта, ви, ай! Апе, али кот кес тантар, ели, кен лихен цумър. Камър сес. Верчи хоскер, ме. Пана, да. Ամրա գոտին անպայման կապեք Սրեք բայց ուր ենք բնում Մենտրոն ատանի գազոր Ինչի համար, կասեք, որ ասեք կնստեմ։ Ես տեսանկարել եմ քաղաքացիների կատարվող գործողությունը։ Տեսանկարան։ Հա, հետո որնա տեսանկարանել եմ։ Ասեք։ Պատասխանում եմ, տեսանկարանել եմ։ Գործողությունը ինչի՞ է, չի՞ ասեք։ Չէ, ես նույնը կնայեք։ Հա, տեսանկարանման համար։ Ինչի համար։ Ասեք գնամ, խնդիր չկա։ Կարզաբանման համար, հա, ես տեսանկարահանման գործողությունները եւ մնացած այլ բաների համար։ Մնացած այլ։ Ահա, մահացու մեղքերիս համար։ Լավ, ես այն մյուսով կգնամ, շատ լավ։ Դե հանդիպենք, քրիկո ջան։ Հանդիպենք։ Շնորհակալություն։